Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Եվրոմիության արտակարգ և լիազոր դեսպան նորին գերազանցություն Անդրեյա Վիկտորինիին։ Հանդիպմանը մասնակցում էին նաև մարզպետի տեղակալ Գայանե Մարկոսյանը, մարզպետարանի այլ պաշտոնատար անձինք։ Մարզի ղեկավարը ողջունելով հյուրերին շնորհավորեց նրան դեսպանի պատասխանատու պաշտոնը ստանձնելու և Հայաստան վերադառնալու կապակցությամբ, հույս հայտնելով, որ կառույցի և Լոռու մարզպետարանի միջև սերտ համագործակցային կապերը կշարունակվեն և էլ ավելի կամրապնդվեն։ Ես 1 տարի կամ մի փոքր ավել եմ պաշտոնավարում և այդ ընթացքում արդեն ունեցել ենք համագործակցության շատ լավ պատմություն Եվրոմիության հետ և պարոն Սպիտարսկի հետ։ Եվ ծանոթ եմ նաև այն ծրագրին, որոնք որ նախկինում են իրականացվել և դրանք բավականին լայնածավալ և տարբեր ոլորտներում ընդգրկող ծրագրեր են եղել։ Ամենակարևորը պրոյեկտը հյուսիսային մարզերի հետ կապված պրոյեկտն է, որին մենք մի քանի անգամ հանդիպել ենք, քննարկել ենք տարբեր ծրագրեր և իհարկե անհամբերությամբ սպասում ենք դրանց առաջընթացին։ Դեսպանն իր հերթին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նշեց, որ Եվրամիություն Հայաստան հարաբերությունների հիմքում ընկած են ընդհանուր արժեքներ, և այդ համատեքստում վերահաստատեց Եվրամիության աջակցության պատրաստակամությունը և համագործակցությունը Լոռու մարզի հետ տարբեր ծրագրերի շրջանակներում։ Մեզ համար շատ կարևոր է մարզի հետ համագործակցությունը, քանի որ Հայաստանը Երևանով չի սահմանափակվում և կարևոր է, որ մարզերը նույնպես զարգանան։ Պատրաստ եմ շատ ակտիվորեն համագործակցել ձեզ հետ։ Դեսպանը իր խոսքում կարևորեց հատկապես փոքր և միջին բիզնեսի զարգացման անհրաժեշտությունը, այլընտրանքային էներգետիկայի ակտիվացումը, երիտասարդների աշխատանքային կարողությունների խթանումը, նրանց բարձրակարգ կրթության ապահովումը և կրթական փոխանակման ծրագրերի ակտիվացումը։ Մարզի ղեկավարն ի պատասխան նշեց, որ լիովին համակարծիք է։ Պայմանավորվածություն ձեռք բերվեց առաջիկայում կայանալիք նոր հանդիպման ընթացքում առավել հանգամանորեն քննարկել մարզի առաջնահերթությունները, համագործակցության ոլորտները։